նախ այդ մեղադրանքները արդեն տեղին չեն, կարծում եմ, որովհետև բոլորը ամեն ինչ շատ լավ գիտեն եւ նոր բան ես որևից է մեկին չեմ ասելու։ Այն մարդիկ, ովքեր որ մի ձև են մտածում, շարունակել են մի ձև մտածել, հակառակ մտածողները շարունակել են նույն ձև մտածել եւ որևից է նոր բան չկա ասելու, եւ ես արդեն ասացի անգամից, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը, որը ոչ թե վերցրեց իշխանությունը, այլ Հայաստանի Հանրապետության ժողովրդից ստացավ, այդ իշխանությունը Արցախի համար արել է այնքան, ինչքան չի արել որևից է իշխանություն, որից հետո տեղի ունեցել դավադիր պատերազմ, եւ այդ պատերազմի պատճառները կազմակերպի բրթեք էլի ինձ, հա, ես դες պետք է հարցազրույցտամ։ Այդ կազմակերպիչները եւ դրթողները բոլորին արդեն իսկ հայտնի են, եւ մեղադրել իշխանություններին, որ ինքը միջև վերջ պայքարել է Արցախի համար եւ միջև վերջ պատերազմ է մղել եւ արել է ամեն ինչ, տեղին չէ, առնվազն 2021 թվականի ընտրություններից հետո, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացին եւ իրենց պատասխան այդ հարցերին տվել, մենք չենք կարող անընդ մեջ վերադառնալ այդ նույն մեղադրանքին, որը կրկնում եմ, սին է եւ արդեն բազմիցս ապացուցվել է, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դրա պատասխանը տվել են 2021 թվականին, քվյարկելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմ եւ տալով 54% վստահության քվեր։ Իշխանության համար այլևս Արցախ գոյություն չունի, չկա նման բան։ Ինչ է նշանակում Արցախ գոյություն չունի, այսինքն այնից line one եք ասում, Արցախ որպես պետություն կարելի է պատասխան, այո, չկա ու չի, չկա, այո, չկա։ Կարամ պատասխանեմ իր հարց, բայց կարամ պատասխանեմ, ներողություն ես ասում, թող պատասխանեմ։ Հայաստանի Հանրապետության պատասխանը դրան արդեն հայտնի է, եւ իրավական առումով Լեռնային Ղարաբաղ միավորում գոյություն չունի, կան Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցները, որոնց ապահովման եւ մնացած բոլոր խնդիրներով Հայաստանի Հանրապետության կառավարությունը զբաղվում է իմ գնահատմամբ եւ ոչ միայն իմ գնահատմամբ գերազանց ձևով։ Իսկ հիմա մի րոպե, դուք ուշացել եք, մի հատ տեսնենք Անին ինչ ասում։ Անին, մի րոպե։ Դուք ասացիք, որ ձեզ համար Լեռնային Ղարաբաղի նախագահ գոյություն չունի, բայց մենք գիտենք, որ այստեղ Սամվել Ժարամանյանը շարունակում է իր աշխատանքը, եւ հնչել էր նաեւ տեղեկատվություն, մասնավորապես Ղուլյանի կողմից, որ Նիկոլ Փաշինյանը լավ էլ տեղյակ է եղել Արայիկ Հարությունյանի հրաժարականի մասին, ավելին այդ ամբողջ գործընթացների վերաբերյալ տեղյակ են եղել Ժարամանյանը։ Մի րոպե, նախ հարցնում եք Արայիկ Հարությունյանի հրաժարականից, Արայիկ Հարությունյանի հրաժարականից ես էլ եմ տեղյակ եղել։ Արայիկ Հարությունյանը ինձ ասել է, որ ճնշումների ներքո ինքը ստիպված է հրաժարական տալ, մենք մի քանի անգամ հեռախոսազրույց ենք ունեցել, եւ նույնիսկ ասել է, որ կարող է մի օր արթնանալ, տեսնեք ես չկամ, ին վրա ահռելի մեծ ճնշումներ են։ Ես ցիտում եմ։ Ո՞վ է ճնշել։ Ես ցիտում եմ այն, ինչ որ համարում եմ ճիշտ ցիտել։ Երկրորդը, այլ փաստաթղթերի վերաբերյալ, գիտեք ինչ, երբ որ Լեռնային Ղարաբաղի այն ժամանակյա իշխանությունները որոշում է կայացնում եւ մեզ զանգում ասում են վերջին մի քանի ժամվա ընթացքում, որ գիտեք ինչ sense որոշում են կայացրել եւ իրենք են գտնվում այդ տարածքում, Հայաստանի Հանրապետության իշխանությունները որևիցե բան այլևս անել չեն կարող։ Իրանք տեղյակ են պահել արդեն ընդունված որոշման մասին։ Զարման փաստաթղթի։ Իրանք, այո, իրանք տեղյակ են պահել արդեն իսկ ընդունված փաստաթղթի մասին։ Այսինքն եղել է ոչ թե քննարկում, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, չեն զանգել ասել, ինչ եք կարծում, ի՞նչն է ձեր դիրքորոշումը, ո՞նց եք դուք վերաբերվում սրան, ասել են սենց բան ենք որոշել հրապարակում, մեր կողմից եղել է մի պահանջ, մի խնդրանք, որը որ կարողացել ենք առաջ տանել, որ տեքստի մեջ եղել է Հայաստանի Հանրապետության հետ կապված հիշատակում, որը վերաբերվել է մի բանի, որը իրողության հետ կապ չի ունեցել, շատ կարևոր է, իրողության հետ կապ չունեցող հիշատակում է եղել Հայաստանի Հանրապետության, որը մենք պահանջել ենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն, որ դուրս գա այդ տեքստից։ Ինչ չեմ կարող ասել, չեմ համարում, որ դա ճիշտ է հիմա ասել։ Մի րոպե։ Ինչ վերաբերում է մնացածին, այո, Հայաստանի Հանրապետությունը գույցում ունի Արցախի նախագահ, Արցախի պատգամավորներ, ազգային ժողովի նախագահ, իրենք իրենց որոշումով իրենց լիազորությունները դադարեցրել են։ Այլ հարց է, հիմա դուք կասեք, դա էս պարագայում, այն պարագայում է եւ այլն։ Հարգելիս, բայց ո՞նց եղավ այդ, բայց ո՞նց ստացվեց, որ այդ ուժի սպառնալիքի ներքո այդ մարդիկ այնուամենայնիվ սիրուն ուղաթիռով եկան Հայաստան։ Ես համարում եմ, որ օրինակ եթե ես վաղը հրաժարականի դիմում ներկայացնեմ,
ես հրաժարականին դիմում այլևս ներկայացրել եմ եւ չեմ կարող գալ ասել, գիտեք ինչ, ես ներկայացրել եմ, բայց ես այնուամենայնիվ մեկը շարունակում եմ մնալ ազգային ժողովի։